Արդեն կպատկերացնեմ, որ վաղուց էս կողմերը եղած չեք եղնի։ Դուր համար եկեք ցեզի, մեկ անեմ կադր ցույց տամ։ Երկու բարել ասեմ։ Կարեջրի գործարանն է, Պոլոս Մուգուջ կարեջրատունն է, արդեն ցուցանակ կա, եկեք կարդանք։ Հյուրատուն է եղել 1860-ականներին, խորհրդայնացումից հետո մինչև 70-ական թվականները օգտագործվել է որպես բնակելի առանձնատուն։ Հետո դարձել է կարեջրատուն։ Շատ սիրուն է։ Հələ նայեք հələ խուջուջ ֆասադը։ Այս շենքի տեսքն էլ դուրս շատ կուկա։ Մի դեպ ստեղ թանգարան կա։ Ժամանակ ունեցաք, եկեք նայեք։ Դիվանու փողոցն է։ Ժամանակին եղել է Մարքսի անունով։ Շատ սիրուն փողոցը։ Շատ սիրուն կառույցներով բաժանն են։ Հələ տեսեք ինչ չքնախ տեսարաններ են։ Սիրեմ գա այգին է, տուրիստական զոնա է, դարձել շատ կսիրեն տուրիստները։ Ռուստավելու փողոցն է, մեր սիրուն փողոցներից մեկը, բարեկարգ, որը սկսել արդեն քանդվել, լավ, տխուր բաներ չպատմում։ Երաշտական դպրոցներ, էլի ցույց եմ տվել ձեզի, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին է, որը հայտնի է Կեղծոն ջամ անունով։ Այդ մասին չեմ խոսա, հնձի համար այդպես բաները դիսկրիմինացիա են, խտրականություն են, ես այդպես բաներ չեմ ընդունե։ Երտանք մոստը ցույց տամ։ Եկանք հասանք կամուրջի մոտ, իրավիճակը շատ վատ է, դեռ ժամանակ որ ես հեռուստատեսություններում կաշխատեի, տարբեր, մի քանի անգամ անդրադարձել եմ, հələ այն ժամանակ մասնագետները ասեին, որ իրավիճակը խայտառակ վատ է։ Այս տարվա բյուջեի մեջը կար իր նորոգումը, այս կողմում 16 հարգանին էր։ Այն սերունդը, որը ծնվել է երկրաշարժից հետո, իրա մասին կարող է լսաձեղնի։ Ստեղ այդ բարձր տեղը 16 հարգ ունեցող շենքը մեր, որը երկրաշարժին թեքվել էր, բայց չէր քանդվել, այսինքն որակով էր սարկաձեղը։ Իրա տակը գարաժներն էին, այն կողմը կերևա։ Գարաժների մասին ես ձեզի նախորդ վիդեոներիցս մեկի մեջ պատմել եմ, որ այդպես բարձր շենքերն ունեին իրանց ներքևը գարաժներ, որը կուտային բնակիչներին։ Այս էլ ձորի մայլեն է ու կամուրջը, ստեղով կրնասիչնից ձորի մայլա։ Եվ շատ կրկիր տեղեր են, եթե ժամանակ կունենաք, եկեք ման եկեք, բայց եթե ժամանակ չունեք, ես որը ձեզի էքսկուրս կենեմ այդ կողմերը։ Այստեղից շատ հետաքրքիր տեսարան կբացվի։ Երևան եկեղեցիները, Երևանելի հանրահայտ կառույցներ, Երևա թատրոնը, այ եկեղեցիների կամպետները սկսեցին Երևալ։ Հեռախոսից հնարավորությունները այդքան լավը չեն, որ մոտիկ ծնեմ տեսնիկ, մոտիկ ծնեմ պատկերը պիտի աղավաղվի։ Ավել լավ է սպես նայեք։ Ես է ձորի մայլենը։ Ուր ջան, եկեք ստեղից կրնակ նաև սիրուն կադրեր ստանաք։ Ես չիտեմ քաղաքում այդպես լուսանգարիչ, որը ստեղից կադր չունենա երած։ Ես տարվա մեջ մի քանի անգամ կենեմ ստեղից լուսանգար։ Ամենափրկիչը Սուրբ Նշանը, դեակ Երևան, այն էլ յոթվերքի կմպետը։ Այն կողմում Երևա Սուրբ Նահատակած եկեղեցու կմպետը, ձեզի երևի դժվար է։ Սրդիկեք, տարածեք, թող շատ մարդիկ տեսնին Գյումրու տեսքը, մեկնաբանեք, ասեք հաջորդը ուրդեղից կուզեք տեսնիք, իսկ ես շնորհակալ եմ, որ կմասնակցեք այդ ամեն ինչին։